մինչա կատարվում մեր մոտ։ Մենք դելֆիններին սենենք սսմենք փոքր տարածության մեջ, ահունը դրնենք դելֆինարիում, ուզում ենք որ իրենք ժպտան։ Բացի այն, որ մեր դելֆիներումը չի համապատասխանում միջազգային ստանդարտներին, միջազգային ստանդարտները կամաց-կամաց վերանում են, ամբողջ աշխարհը գնահատում որ դելֆիներում չունենան, իսկ մենք հայ ենք, չէ՞ պետք է ունենան։ Կուլիսի առաջի շաբաթը, դա ուրեմն ամբողջ աշխարհում մենք բանտարկված դելֆինների պաշտպանության համաշխարհային օրն է։ Կարծում եմ Հայաստանում այսօր առաջի անգամ է դնում, որտեղ մինչև հիմա մենք չենք ունեցել նման նախադեպ, չենք ունեցել դելֆինարի։ Այսօր մենք մեր բողոքի խոսքն ենք բարձրացնում եւ ասում ենք՝ ազատեք դելֆիններին։ Մենք չենք ուզում, որպեսզի մեր երկրում այս կենդանիները ապրեն անազատության մեջ։ Այսօր անազատության մեջ դելֆիններից հրաժարվել է Թուրքիան, այսօր հրաժարվել է Կոստարիկան, հրաժարվել են մի շարք ուրիշ մեր հարևան երկրները, օրինակ Վրաստանը, բայց ցավոք սրտի մեզ մոտ դեռներ է մուծվում մեզ բիզնեսը եւ թե ինչպես կավարտվի մեր դատական պրոցեսը, դուք գիտեք, որ մենք դիմել ենք հայցող դատարան եւ այսօր սպասում ենք, որ պիսի դատական նիստի օրը նշանակվի։ Ունենք ուրեմն շատ վատ պայմաններ դելֆինների համար, որտեղ դելֆինները սովոր են ընդհանրապես ապրելու աղի ջրի մեջ, օվկիանոսի եւ ծովի, եւ քլորի պարունակությունը այստեղ մեզ համոզում էին տերերը, որ այստեղ քլորի պարունակություն չկա, բայց մենք հաստատ գիտենք, մեր հետազոտությունները վերել են նրան, որ այսօր դելֆինարին գործում է խմելու ջրով, ինչ որ աղային մասնիկներ են ուրեմն այնտեղ ավելացվում, բայց դուք գիտեք, որ մեր ջուրը, որը մենք խմում ենք, ինքը քլորացված է, եւ խուսափել ուղակի քլորացումից ջուրի հնարավոր չէ։ Իսկ դելֆինների մոտ շատ մի հասարակ պրոցես է սկսվում ամիսների ընթացքում, նրանք սկսում են ուրեմն ունենալ խնդիրներ ատամների հետ, խնդիրներ աչքերի հետ, մաշկի հետ։